Սիրելի բարեկամներ, կարծեք թե կապի խափանում տեղի ունեցավ, ես ներողություն եմ խնդրում այս տեխնիկական վրիպակի համար։ Այնուամենայնիվ գրեթե իմ ասելիքը հիմնականում ասեցի եւ կուզենայի հետեւյալ մի հանգամանքի վերաբերյալ էլ ձեր ուշադրությունը հրավիրել։ Հայաստանի Հանրապետությունում առաջիկայում ընթացող քաղաքական գործընթացները կարող են շրջադարձային ու բեկումնային լինել մեզանից յուրաքանչյուրի համար, բնականաբար սպասվող խորհրդարանական ընտրությունները մեծ սպասելիքներ կարող են գեներացնել մեզանից յուրաքանչյուրի համար։ Այդ ընտրություններով կարող է ուրվագծվել Հայաստանի առաջիկա 5, իսկ գուցե ավելի 10 տարիների զարգացման հեռանկարը, եւ մեզանից յուրաքանչյուրի պարտքն է հնարավոր ջանքերը ներդնել արդյունավետ պետության կառուցման նպատակով արդյունավետ իշխանություն ձևավորելու համար։ Սիրելի բարեկամներ, մեր հասարակությունը մեզանից ակնկալում է այլընտրանքային քաղաքական ծրագիր։ Ես ուզում եմ այս առումով ձեզ հետ խոսել առավել պարզ, առավել անկեղծ, առավել ազնիվ, առավել բաց։ Շատ կարճ ժամանակահատվածում մենք կսկսենք մեր հանդիպումները մեր քաղաքացիների հետ, մեր հասարակության տարբեր սոցիալական շերտերի հետ, բայց ես ուզում եմ, որ դուք իմանաք հետևյալը. նոր հեծանիվ հայտնագործելու կամ ֆենոմենալ երևակայական գաղափարներ ներկայացնելու ոչ անհրաժեշտություն կա, ոչ դրա նպատակը կա։ Մենք զերծ ենք մնալու պոպուլիստական խոստումներից։ Մենք ներկայացնելու ենք մեր երկրի պոտենցիալին համահունչ այնպիսի ծրագրեր, որոնք իրատեսական են լինելու, որոնք հնարավոր են լինելու իրականացնել։ Մարզ առ մարզ, վարչական շրջան առ վարչական շրջան, քաղաք առ քաղաք։ Մենք հաշվի ենք առնելու մեր քաղաքի, մեր քաղաքների, մեր բնակավայրերի առանձնահատկությունները։ Մի քանի ֆունդամենտալ ուղղությունների վրա ենք մեր ուշադրությունը դարձնելու։ Դա նորագույն տեխնոլոգիաներն են, դա էներգետիկ ոլորտն է, դա զբոսաշրջությունն է, դա արդյունաբերությունն է, դա հանքարդյունաբերությունն է, դա գյուղատնտեսությունն է, դա հասարակության թվայնացումն է, արտահանմանը միտված արտադրության ու արդյունաբերության ապահովումն է, գոնե նվազագույնը յուրաքանչյուր մարզում երկու այնպիսի գործարանների մարզերի առանձնահատկություններով պայմանավորված կառուցումն է, որը հնարավորություն կտա մի քանի հազար աշխատատեղերի ստեղծմամբ ստեղծել նպաստավոր պայմաններ, որպեսզի երիտասարդությունը չլքեն մարզերը, որը իր հերթին մուլտիպլիկատիվ էֆեկտով իր ազդեցությունը կունենա ընդհանուր առմամբ երկրի համաչափ զարգացման գործընթացին։ Հայաստանի Հանրապետությունում պետք է ստեղծել բոլորի համար հավասար պայմաններ, օրենքի առջև պետք է հավասար լինեն բոլորը։ Մենք կարողանանք մրցունակ գյուղատնտեսություն ապահովել, որպեսզի գյուղերը չդատարկեն, գյուղերը չմեռնեն, ջրային ռեսուրսների ռացիոնալ կառավարումը պետք է դառնա հաջորդ իշխանության ռազմավարական ուղղություններից մեկը, ջրամբարների կառուցման, Հայաստանի Հանրապետության խմելու ջրի ռացիոնալ օգտագործման հետ կապված, Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի փոփոխության հետ կապված բազմաթիվ անելիքներ, խնդիրներ կան, սկսած սահմանադրական փոփոխություններից վերջացած իշխանության ձևավորման որոշ փոփոխություններով, դատական իշխանության արմատական վերափոխումը, որը իսկապես կբացառի նրանց գործադիր իշխանության կրունկի տակ հայտնվելու եւ մնալու որևէ տեսական անգամ հնարավորություն։ Մենք պետք է ամբողջովին վերափոխենք մեր կրթական համակարգը, այն համապատասխանեցնելով արդի ժամանակակից կրթական համակարգերին։ Մեր բուհերը պետք է մրցունակ լինեն, մեր բուհերում սովորելը պետք է առաջնահերթություն լինի, նաև օտարերկրյա տարբեր պետությունների երիտասարդության համար։ Հայաստանը պետք է կարողանա շատ հավակնոտ, հանդգնոտ արտաքին քաղաքականություն վարի, փորձելով որակապես նոր գործընկերներ ձեռք բերել պաշտպանության ոլորտում, անվտանգության ոլորտում։ Սրանք խորքային հարցեր են, սիրելի բարեկամներ, որոնց պատասխանները մենք ունենք, ուղղակի այս ձևաչափը չի տալիս հնարավորություն դետալ առ դետալ խոսել ծրագրերից, բայց կրկնում եմ, մեր առանցքում լինելու է հայ մարդը, Մեր նպատակը Հայաստանի Հանրապետությունում կայացնել միջին խավ է։ Խնդրում եմ սրա մասին ուշադրություն դարձնեք։ Հայաստանի Հանրապետությունում երևացող են միայն հարուստները և աղքատները։ Նիկոլ Փաշինյանը այսօր կամ երեկ ոգևորված պատմում էր, որ իրենց ղեկավարած շրջանում կրկնապատկվել է Հայաստանի բյուջեն։ Նույնիսկ եթե Հայաստանի բյուջեն կրկնապատկվել է, Հայաստանի աղքատության մակարդակը չի իջել, շարունակում է տատանվել 25-ից 27%-ի շրջանակներում։ Ուստի այս առումով ինչ որ հպարտանալու տեղ չկա։ Մեզ որակապես այլ զարգացման հիմքի վրա բանակ է անհրաժեշտ։ Ես խոսել եմ, խոսում եմ մշտապես բանակի խնդիրների մասին, իհարկե տարբեր նրբերանգների հաշվի առնելով, այնուամենայնիվ, սիրելի բարեկամներ, ես գտնում եմ, որ մենք պետք է կարողանանք հիմնվել միջին խավի վրա։ Միջին խավն է յուրաքանչյուր պետության զարգացման առանցքը։ Ունեք միջին խավ, այդ միջին խավը երաշխավորելու է պետության կայուն զարգացումը, հասարակության կայուն զարգացումը։ Ինքը փորձելու է շանթարգելի դեր կատարել հարուստների և աղքատների միջակայքում, փորձելով մի կողմից բարձրացնել աղքատների, աղքատ սոցիալական շերտի կենսամակարդակը, մյուս կողմից զսպել հարուստների ախորժակը։ Մեր նպատակն է Հայաստանը դարձնել միջին խավի երկիր, որտեղ յուրաքանչյուր ոք հնարավորություն կունենա իր կարողությունների առավելագույնս գործադրմամբ հասնել իր ընտանիքի, իր հարազատների, իր բարեկամների մասին, հետևյալ հիմնավորմամբ։ Պատմական իրողություն է, որ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տնտեսապես քայքայված ու կործանման եզրին կանգնած Ճապոնիան ավելի արագ վերականգնվեց, քան հենց նույն Խորհրդային Միությունը։ Ավելին, հաղթած երկրներից առնվազն ԽՍՀՄ-ը պատերազմից 45 տարի անց դադարեց գոյություն ունենալ։ Ճապոնական հրաշքը, սիրելի բարեկամներ, իրականություն դարձնելու համար Ճապոնիան կարողացավ հաղթահարել հետպատերազմյան դժվարությունները և թևակոխեց տնտեսության և հասարակության արդիականացման փուլը։ Եվ մենք էլ պետք է մեր հասարակության արդիականացման փուլը անցնենք, մեր տնտեսության վերափոխման փուլը պետք է անցնենք, եթե իսկապես ուզում ենք հետպատերազմյան սթրեսային իրավիճակից վերականգնվել։ Գիտական հայտնագործությունները, ես խնդրում եմ ձեզանից յուրաքանչյուրի ուշադրությունը, գիտական հայտնագործությունները Ճապոնիայում ներդրվեցին հասարակության արդիականացման գործընթացում։ Բացի այդ, տնտեսության, կրթության ու գիտության վերակառուցման իրականացումն իրականացվեց ամենաբարձր տեխնոլոգիաների հիման վրա։ Ճապոնիայի տնտեսության գլխավոր ճյուղը դարձավ արդիականացված արդյունաբերությունը։ Մեզ մոտ կարծեք բոլորը մոռացել են արդյունաբերությունից, արտադրությունից։ Ճապոնիայում արդյունաբերությունը, էլեկտրոնային ավտոմեքենաների արտադրությունը դարձավ, առաջ բերվեց որպես ամենաստրատեգիական զարգացման ճյուղ, որոնք հետագայում գրավեցին ամբողջ աշխարհը։ Մենք ունենք նման գիտական պոտենցիալ, մենք ունենք նման գիտական միտք, նույնիսկ մեքենաշինության ոլորտում, բայց մենք չունենք նման ամբիցիա, մենք չունենք նման հանդգնություն, մենք չունենք նման ցանկություն, մենք չենք ցանկանում մեր աչքերը, մեր դեմքը ուղղել արդյունաբերությունը։ Գնացեք Վանաձոր, գնացեք Գյումրի, քանի փլված գործարաններ կան, քանի տասնյակ հեկտարներով ամայացած տարածքներ կան։ Եթե նախորդ իշխանությունները, գործող իշխանությունները կարողանային ճիշտ կառուցել, կազմակերպել Հայաստանի տնտեսության զարգացումը, կառավարումը, ես ձեզ հավաստիացնում եմ, մենք որակապես այլ պետություն կունենայինք։ Ես խորապես համոզված եմ, որ մեր հասարակությունն ու պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը պետք է արդիականացվի, համապատասխանեցնելով հետպատերազմյան իրողություններին ու տարածաշրջանի նոր անվտանգային ճարտարապետությանն ու ռազմաքաղաքական ստատուս քվոյին։ Սիրելի բարեկամներ, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է խաղաղությունից, պետք է մի բան հստակ պատասխանել. այն չպետք է վաճառվի մեզ վրա ամեն գնով։ Խաղաղություն բոլորս ուզում ենք, բոլորս, բայց խաղաղության հասնելու համար տևական անհրաժեշտ է այնպիսի արդյունավետ կառավարում, այնպիսի արդյունավետ պետության ձևավորում, որ ինչպես միշտ նշել եմ, թույլ չտա Ադրբեջանին հարձակվելու մտադրություն ձևակերպել Հայաստանի դեմ։ Ուժեղ բանակ ու պաշտպանական համակարգ ունենալու համար առաջին հերթին Հայաստանը պետք է վերածել, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, ուժեղ բանակ ու պաշտպանական համակարգ ունենալու համար առաջին հերթին Հայաստանը պետք է վերածել արդյունաբերական հարթակի։ Քանի դեռ չկա այս ընկալումը, մենք չենք կարող առաջ շարժվել։ Սիրելի ժողովուրդ, առանց արդյունաբերության մենք չենք կարող ստեղծել մրցունակ ու անհրաժեշտ ներուժ ունեցող երկիր։ Ես իհարկե փոքր եմ եղել, բայց Կարեն Դեմիրճյանի նման շինարար, կենսական կարողություններ ունեցող, ներուժ ունեցող, ձգտում ունեցող քաղաքական գործիչների մի փաղանգ է անհրաժեշտ, որ մեր պատկերացրած պետական գործչի, քաղաքական գործչի օրինակը պետք է լինի Կարեն Դեմիրճյանի նման՝ շինարարը, աշխատողը, բարիք ստեղծողը, հավելյալ արժեք ստեղծողը։ Եվ նորանկախ պետության պայմաններում էլ մենք ունենք բազմաթիվ անձինք, որոնք իրենց հետագծով մաքուր հետք են թողել։ Հետևաբար մեզ անհրաժեշտ է շինարարի, կառուցողի, բարիք ստեղծողի, մասնագիտական բարձր կարողություններ ունեցողի անհատների միավորում, որ մենք կարողանանք առաջ տանել Հայաստանի Հանրապետությունը։ Ես պնդում եմ, առանց արդյունաբերության մենք չենք կարող զարգանալ, ոտք գցել, նույնիսկ տարածաշրջանային մակարդակում, սիրելի բարեկամներ։ Երիցս պնդում եմ, ես միշտ այդ համոզմունքն եմ ունեցել։ Արդար Հայաստան կուսակցության ձևավորման հիմքում էլ նրա կարգախոսներից մեկն էլ հետևյալն է եղել. «Եկեք Հայաստանը դարձնենք հաջողության հասնելու ու հաջողակ մարդկանց երկիր»։ Ես խորապես համոզված եմ, որ Հայաստանում պետք է մարդիկ լավ ապրեն։ Հայաստանի բնակչությունը պետք է հարուստ լինի։ Հարուստ դա չի նշանակում վատ մարդ։ Ցավոք սրտի, մենք տարիներ շարունակ հարուստ մարդու կերպարում դիտարկել ենք հանցագործին, կեղեքածին, գողացողին։ Ես հարուստ ասելով նկատի ունեմ ազնիվ քրտինքով աշխատող մարդուն, բարիք ստեղծող մարդուն։ Հետևաբար, Հայաստանը ամենալավ վայրն է հայերի համար հաջողության հասնելու ու Հայաստանը հաջողակ երկիր դարձնելու համար։ Ես հավատում եմ, անկեղծ հավատում եմ այս գաղափարին և ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը հենց հակվի, իր ուժերը ներդնի հաջողության հասնելու և Հայաստանը հաջողության երկիր դարձնելու գործին։ Սիրելի բարեկամներ, ես հավաստիացնում եմ ձեզ, Հայաստանում ազնիվ եղանակով վաստակած ու հարստացած մարդիկ պետք է վայելեն հասարակության հարգանքն ու լինեն ամենահեղինակավոր շերտերից մեկը։ Մեր երկրում, կրկնում եմ, մեր երկրում միջին խավը պետք է դառնա օրակարգ ստեղծող ու թելադրող, պետության ու հասարակության զարգացման կիզակետում կանգնած սոցիալական շերտը։ Եթե մենք չստեղծեցինք միջին խավ, եթե մենք հասարակությանը շարունակեցինք պահել այսպես սորտավորված, այսպես տրամագծորեն տարբեր ճամբարներում, գերհարուստերի ու գերաղքատների միջավայրում, չստեղծելով միջին խավ, մենք վտանգի տակ կդնենք առանց այդ էլ վտանգված մեր պետության գոյությունը։ Այս նպատակին հասնելու համար, սիրելի բարեկամներ, անհրաժեշտ է ռազմավարական հայեցակարգ ու քաղաքական ծրագիր, որի կենսագործման արդյունքում ես վստահ եմ, որ մենք ձևավորելու ենք արդար հասարակության վրա հիմնված իրական հայկական պետություն։ Որևէ կասկած չունեմ, որևէ։ Եվ վերջում, քանի որ Նիկոլ Փաշինյանը մշտապես հիմա էլ փորձում է մեր հասարակությանը մանիպուլյացիայի ենթարկել այսպես կոչված հատիկ առ հատիկ գաղափարով, այսօր էլ հայտարարել է, որ հատիկ առ հատիկ Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքի Գրիգոր Նարեկացու փողոց 3 հասցեում գտնվող Գավառի մանկատանը պատկանող զբոսայգու 4310 քառակուսի մետր մակերեսով հողամասի և դրա վրա գտնվող ընդհանուր 511 քառակուսի մակերեսով անշարժ գույքերի նկատմամբ որպես ապօրինի ծագման ապօրինի ձեռք բերված գույք վերականգնվել է Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքը, շուկայականին մոտարկված արժեքը մոտ 29 միլիոն դրամ, ես չգիտեմ ինչքանով է հարել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցրած անձի նման գրառումներ անելը, բայց այնուամենայնիվ, եթե Նիկոլ Փաշինյանը մեզ բոլորիս զբաղեցնում է հատիկ առ հատիկ գաղափարով, ես պարզապես մի հորդոր կամ առաջարկ կանեմ, էլի։ Իսկ կլինի, որ այդ հատիկ առ հատիկ ծրագրի շրջանակներում դուք հետ բերեք ձեր իշխանության օրոք Անիֆի շրջանակներում վատնված կամ յուրացված 70 միլիոն դոլարը, որի մասին, կարծեմ, եթե չեմ սխալվում, այդ թիվն է շրջանառվում, այդ 70 միլիոն դոլարը, որը ձեր կառավարման օրոք է վատնվել կամ յուրացվել, ձեր իշխանության օրոք տարբեր պաշտոններ զբաղեցնող անձանց կողմից կամ տարբեր սուբյեկտների կողմից, իրավաբանական, ֆիզիկական, դուք զեկուցեք, հանրությանը ներկայացնեք հաշվետվություն, որ վերադարձրել եք Անիֆի ծրագրի այդ շրջանակներում յուրացված կամ վատնված 70 միլիոն ԱՄՆ դոլար։ Ընդ որում դա մի քանի անգամ գերազանցում է ձեր կողմից այսօր հրապարակված 29 միլիոն դրամը։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, ես կարծում եմ հետևյալը, որ մենք այսուհետ պետք է խոսենք նաև մեր ծրագրերից։ Ես գրառում էի արել այսօր և աստիճանաբար, կամաց-կամաց ձեր հետ միասին մենք պետք է, համոզվելով, որ փաստորեն այս մարդկանց ձեռագիրը նույնն է, սրանք ընդամենը մեր հասարակությանը մոլորեցնում են իրար վրա ցեխ շպրտելով, խոսքը գործողների ու նախկինների մասին է, այսինքն իրենք զբաղված են իրար հոշոտելով, իրար ոչնչացնելով, մենք պետք է կարողանանք մի շատ կարևոր քաղաքական ծրագիր իրականացնենք ձեզ հետ միասին։ Նիկոլին իր նախկինների հետ թողնել անցյալում և ներկայում ու շարժվել առաջ պետություն ու հայրենիք ունենալու համար։ Իրենց հղելով ընդամենը մեկ կոնկրետ ուղերձ. հայ ժողովուրդը ձեր գերին չէ, հայ ժողովուրդը դուրս է գալու ձեր պատանդառությունից, ձևավորելու է որակապես նոր իշխանություն, նոր քաղաքական վերնախավ, հասարակության հետ ազնիվ է լինելու, չի խաբելու հասարակությանը, պոպուլիզմով չի զբաղվելու, ստեղծելու է նախադրյալներ իրական խաղաղության հասնելու, Ադրբեջանի հետ արժանապատիվ բանակցություններ վարելու միջոցով փորձելու է հասնել տևական փոխադարձ շահերի հաշվառմամբ խաղաղության հաստատման, իսկ եթե Ադրբեջանը փորձ կանի ամեն գնով ստորացնել Հայաստանի Հանրապետությանն ու ոտնձգություններ իրականացնել Հայաստանի պետականության ուղղությամբ, ապա Հայաստանի հաջորդ իշխանությունը ոչ թե սողը է հանդես գալու Ադրբեջանի առջև, այլ ամեն ինչ անելու է արդյունավետ պաշտպանական համակարգ ձևավորելու, խախտված ռազմաքաղաքական բալանսը հավասարակշռելու, իսկ հարկ եղած դեպքում պատժիչ գործողություններ իրականացնելու Հայաստանի Հանրապետության դեմ որևէ ոտնձգության դրսևորման պարագայում։ Հակառակ դեպքում, սիրելի բարեկամներ, ինչքանի դեռ մենք Ադրբեջանի հետ խոսենք վախվորած, քանի դեռ Ադրբեջանի հետ խոսենք նսեմացած, ստորացված, Ադրբեջանը ավելի է լկտիանալու, Ադրբեջանը ավելի է մեծացնելու իր ախորժակները։ Ես չեմ ասում, որ մենք գլուխ գովանք, լոպազանանք, ինչպես ժամանակին լոպազանում էին ոմանք Բաքու թեյ խմելու առումով կամ ամբողջ Ադրբեջանը գրավելու առումով։ Բնավ, ի սկզբանե ես դեմ եմ ծայրահեղությանը և դեմ եմ քաղաքական դոնկիխոտության ու քաղաքական դիլետանտիզմին։ Ես այդպես ասելով նկատի ունեմ հետևյալը. պետք է ստեղծել արդյունավետ պետություն, պետք է ստեղծել արդյունավետ պաշտպանական համակարգ, որպեսզի պայմաններում Ադրբեջանը չհամարձակվի հարձակվել կամ ռազմական արկածախնդրության դիմել Հայաստանի Հանրապետության դեմ։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, ներողություն եմ խնդրում տեխնիկական վրիպակի համար, խնդրում եմ հնարավորության սահմաններում տարածեք այս տեսանյութը, որպեսզի հնարավոր լինի առավել շատ մարդկանց ծանոթացնել մեր տեսակետներին։ Ավանդույթի համաձայն խոնարհումս Հայաստանի Հանրապետության համար իրենց կյանքը տված մեր բոլոր հայորդիների լուսավոր հիշատակի առաջ եւ փառք ու պատիվ այս պահին Հայաստանի Հանրապետության սահմանները հսկող մեր բոլոր զինվորներին, փառք հայոց բանակին, սիրենք մեր բանակը, սիրենք Հայաստանի Հանրապետությունը, հնարավորինս օրինապահ լինենք, կատարենք Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված մեր բոլոր պարտականությունները, օրինավոր քաղաքացիներ լինենք։ Ես ձեզ հավաստիացնում եմ, Ամերիկայի պես երկիրը հզոր է դարձել օրենքների կիրառմամբ, օրենքների նկատմամբ հարգանք տածելով, օրինավոր քաղաքացիներ դաստիարակելով, իրավական պետության եւ իրավունքի գերակայության վրա հիմնված հասարակություն կառուցելով։ Ես ձեզ հավաստիացնում եմ, մեծ փիլիսոփայություն պետք չէ կամ մեծ քաղաքական ծրագիր պետք չէ ներկայացնել ցույց տալու համար, թե դու ինչով կարող ես տարբերվել քո նախորդներից։ Ամենալավ քաղաքական ծրագիրը չլինել այս իշխանության պես, նախորդ իշխանությունների պես, սիրելի բարեկամներ, ես հավաստիացնում եմ, որ մեր ժողովուրդը ունի բոլոր նախադրյալները հաջորդ ընտրություններում ձևավորելու այս իշխանությունից առավել լավ եւ բոլոր ժամանակների առավել լավ իշխանությունը։ Ես հավատում եմ ձեր իմաստությանը, հույս ունեմ, որ ժողովուրդը կամաց-կամաց արթնանում է եւ ես անգամ սկսել եմ մտածել, որ առաջիկայում ձևավորվող մեծ քաղաքական թիմը կարող է ունենալ նաև արթնացում անունը, որովհետև մեր ժողովրդին իսկապես արթնանալ է պետք, արթնացում, որպեսզի թույլ չտանք պետության վերջնական կազմաքանդումը։ Լավ մնացեք, սիրելի բարեկամներ, հարգանքներիս հավաստիքը ձեզ, մինչ նոր հանդիպում։ Ցտեսություն։